Բարև սիրելիներ, այսօր կպատրաստենք պանիր, որը ավելի համեղ է, քան խանութից գնվածը։ Ինչ է մեզ պետք այս պանիրը պատրաստելու համար։ Կաթ 1 լիտր, ցանկալի է վերցնել տնական կամ ինչպես ասում են օրգանական կաթ, բայց նշեմ, որ ցանկացած կաթով էլ շատ լավ է ստացվում։ Այսօր ես կպատրաստեմ ցածր յուղայնությամբ կաթով, յուղայնությունը 2% է։ Մեզ պետք է թթվասեր 200 գրամ, 4 ձու և կես ճաշի գտալ աղ։ Վերցրեք այնպիսի կարծա, որը էմալապատ չէ։ Ջուր լցրեք, որից հետո ողողեք և ջուրը թափում ենք։ Սա արվում է նրա համար, որպիսի կաթը չկպնի։ Եվ ավելացնում ենք կաթը, պետք է դնենք ոչ բարձր կրակին, այսինքն կրակը պետք է լինի միջի։ Քանի դեռ կաթը տաքանում է, կոտրեցի ձուն և ավելացնում եմ թթվասերը։ Հիմա երկուսը միասին պիտի հարենք, որպեսզի միասեր զանգված դառնա։ Հիմա կավելացնենք աղը, ասեմ, որ 7.5 գրամ է աղը։ Եվ այս խառնուրդը պետք է ավելացնենք արդեն տաք կաթին։ Կաթի ջերմաստիճանը պետք է լինի 90 ցելսուսով և 194 ֆարենհայթով, արդեն 90 է։ Հիմա խառնուրդը կավելացնենք։ Խառնում ենք, մինչև կսկսի կտրվել։ Անցել է 5 րոպե, արդեն սկսեց կտրվել, տեսեք։ Արդեն չենք խառնի, 5 րոպե էլ այսպես կմնա և կրակը կանջատենք։ Երբ ամբողջ մակերեսը սկսի եռալ, այսինքն բջակները ամբողջ մակերեսի վրա լինեն, դա տևում է ընդամենը 1 րոպե, արդեն կանջատենք և կթողնենք կես ժամ, որպիսի մնա կարծայի մեջ։ Անցավ 30 րոպե, պանիրը ահա այսպիսի տեսք ունի։ Հիմա պետք է քամենք, կարող ենք քամել ահա այս գեղեցիկ կաղապարների մեջ։ Դիտեք իմ մյուս պանիրի վիդեո բաղադրատոմսը, որտեղ հենց այս կաղապարներն եմ օգտագործում, բայց այսօր պետք է քամեմ ավանդական եղանակով, քամիչով և մարլյայով։ Ես մարլյան լվացել եմ շատ լավ, հիմա այն մի քիչ ավելի խոնավ է, քամում ենք ահա այս ձևով։ Ինչու ենք լվանում մարլյան, որպիսի պանիրը չկպնի և հեշտությամբ դուրս գա։ Սա շատ կարևոր մաս է։ Քամիչի օգնությամբ լցնում ենք, դեռ տաք է, տեսեք ինչ հետաքրքիր երանգ է ստացել։ Ամբողջը արդեն լցրեցի, սպասում ենք 5 րոպե, մինչև ամբողջ ջրային մասան կթափվի, որից հետո կկապենք։ Մի քիչ այս ձևով սեղմում ենք, որպեսզի ջուրը ավելի արագ թափվի և բավական է։ Մարլյայի կողմերը վերում ենք իրար վրա։ Կարող ենք կապել, կարող ենք դնել այս ձևով, վրան պնակ ենք դնում և ամենահարմարը տարան է, բանկան, ջուր ենք լցնում և դնում ենք պանիրի վրա։ Այս ձևով թողնում ենք մնա 2 ժամ, որից հետո կդնենք սառնարանը։
Անցել է 2 ժամ, հիմա պետք է տեսնենք ինչ վիճակում է մեր պանիրը, ծանրությունը հանում ենք, հանում ենք նաև ափսեն, տեսեք ինչ հետաքրքիր գունդ ստացվեց պանիրի, հիմա կբացենք, մեր պանիրը շատ լավ ստացվեց, հիմա կկտրեմ, շատ հեշտությամբ կտրվում է, տեսեք ինչ հրաշալի է, հիմա կփորձենք տեսնենք համը ինչպես է, ես արդեն խաղողը ավելացրեցի, կտրում եմ մեծ կտորներով, որպեսզի ավելի լավ երևա, ասեմ, որ անմահական համ ունի, ձվի համը բոլորովին չի զգացվում, շատ շքեղ պանիր է, բարի վայելում և բարի ախորժակ։